Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության եւ քնչական դեպարտամենտների աշխատակիցների ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական ու համակցված քրեադատավարական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով հանդիսացել է զինծառայող կոչումով սպա, հավաքագրվել է օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից, տվել է իր գրավոր համաձայնությունն այդ կապակցությամբ եւ ստացել է համապատասխան ծածկանուն, պարտավորվելով հատուկ ծառայությունների առաջադրանքով հավաքել նրանց հանձնել պետական ու ծառայողական գաղտնիք կազմող տեղեկություններ, որից հետո օտարերկրյա հատուկ ծառայությունների առաջադրանքով հավաքել ու ընդհանուր 1400 ԱՄՆ դոլար վարձատրության դիմաց վերջիններիս է հանձնել արտերկրում ռազմական ակադեմիան ավարտած համակուրսեցիների ծառայության Ն զորամասի հրամանատարական կազմի, հրթիռահրետանային վարչության ղեկավար անձնակազմի, էքսպո ռազմական ցուցահանդեսին մեկնած սպայական կազմի կենսորոշիչ տվյալները, բջջային հեռախոսահամարները, տրամադրելով նաև իր ծառայության Ն զորամասի Ն դիվիզիոնի ծառայողների հաստիքացուցակը, ինչպես նաև նույն զորամասում արկա հրթիռային համակարգի թվականակի 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված 44-օրյա պատերազմի ընթացքում զինտեխնիկայի կորստի, հրթիռահրետանային համազարկերի գտնվելու վայրերի, զորավարժության վայրերի, կիրառված զինտեխնիկայի, զորավարժությանը մասնակից ղեկավար սպայական կազմի վերաբերյալ տվյալներ։ Բացի այդ, նույն զինծառայողը 44-օրյա պատերազմի ժամանակ զբաղեցնելով հրթիռային Ն համակարգի մարտկոցի հրամանատարի տեղակալի պաշտոնը, մարտական առաջադրանք կատարելիս արդյունավետ և նպատակային խոցումներ չի կատարել։ Տևական ժամանակ միջոցներ չի ձեռնարկել հրթիռ արձակող զինտեխնիկան քողարկելու ուղղությամբ, որի հետևանքով հակառակորդի կողմից թիրախավորվել և անօթաչու թռչող սարքի միջոցով խոցվել է այն, հանգեցնելով զինտեխնիկայի անվերադարձ կորստի։ Միաժամանակ պարզվել է, որ հիշյալ զինծառայողը պատերազմի ավարտից հետո շարունակել է համագործակցություն նոտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչների հետ, որի ընթացքում վարձատրության դիմաց տրամադրել է նաև ներմուծված սպառազինության և զինտեխնիկայի քանակի ու տեսակի վերաբերյալ տվյալներ։ Պարզվել է նաև, որ նույն զինծառայողը, ունենալով գաղտնիության թույլտվության համապատասխան աստիճան 8000 ԱՄՆ դոլար վարձատրության դիմաց, փոխանցելու նպատակով հավաքել է Ն զորամասի գաղտնի դրոշմագրով մարտական քարտեզներ, սակայն բացահայտվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից, չկարողանալով իր հանցավոր գործունեությունն ավարտին հասցնել։ 2022 թվականի ապրիլի 20-ին հիշյալ զինծառայողը պետական դավաճանություն կատարելու անմիջականորեն ծագած կասկածանքի հիման վրա ձերբակալվել է և տվել է խոստովանական ցուցմունքներ։ Ես հանդիսանում զինծառայող ունեմ կապիտանի զինվորական կոչում, հավաքագրվել եմ Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից, ստացել եմ ծածկանուն, պարտավորվել եմ համագործակցել վարձատրության դիմաց հատուկ ծառայության աշխատակիցներին, տրամադրելով պետական և ծառայողական գաղտնիք կազմող տեղեկություններ։ Քանի որ ունեցել եմ գաղտնիության 3-րդ աստիճանի դպրոցը, ես հավաքել եմ ադրբեջանական հատուկ ծառայության աշխատակիցներին եմ փոխանցել իմ վարչության սպաների տվյալների, իմ զորամասի սպաների տվյալների, ներկա տեխնիկայի մասին տեղեկություններ, որի դիմաց ստացել եմ 1400 ԱՄՆ դոլար։ Պատերազմից հետո շարունակել եմ համագործակցել, որի ընթացքում տվյալներ եմ տրամադրել ու ներմուծված սպառազինության տեսակի, քանակի, հրթիռների քանակի ու տեսակի վերաբերյալ։ Նաև տեղեկացրել եմ, թե պատերազմի ժամանակ ինչ խոցումներ են կատարվել, ինչ վնասներ են կատարվել։ Նրանք պատրաստում էին 8000 ԱՄՆ դոլար գումարի դիմաց փոխանցել նաև մարտական քարտեզների վերաբերյալ տեղեկություններ, սակայն բնդվել եմ ՀՀԱԾ-ի աշխատակիցների կողմից։ Զղջում եմ կատարվածի համար, խնդրում եմ նաև վերաբերվել, ոչ եմ անում բոլոր զինծառայողներին, ովքեր թաթախված են այս դավաճանական գործողությունների մեջ, ներկայանալ ՀՀԱԾ-ի և համագործակցել պետության հետ, վերջնականապես մաքրել իրենց անունը և դադարեցնել այս առատավոր գործունեությունը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը շարունակում է ողջ գործիքակազմով հետևողական և անզիջում պայքար տանել պետության հիմքերը խարխլող հիշյալ հանցագործությունների կանխման և խափանման ուղղությամբ, հավաստիացնելով, որ ծառայությունը լիարժեքորեն տիրապետում է օպերատիվ իրավիճակին և վստահեցնում, որ լրտեսական գործունեության հետ առնչություն ունեցող յուրաքանչյուր ոք հայտնաբերվելու և ենթարկվելու է պատժի կամ քրեաիրավական այլ ներգործության։
Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։